Նիկոլ Փաշինյանի պատասխանատվության ենթարկվելը, ու ոչ միայն Նիկոլ Փաշինյանի, այլ նաև իր իշխանության, ովքեր ինչ որ կերպ առնչություն են ունեցել ստեղծված իրավիճակի հետ, այսինքն երկրում տիրող յուրաքանչյուր ստեղծված իրավիճակի պատասխանատուն դա եղել է իշխանությունը, որովհետև բոլոր լծակները պատկանել են Նիկոլ Փաշինյանին ու իր իշխանությանը։ Այսինքն անգամ պատերազմի օրերին ընդդիմությունը խորհրդարանում մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանին հրավիրել է անվտանգության խորհրդի նիստի, որը վարչապետի մամուլի խոսնակի մակարդակով տեղեկացվել է, որ դրա կարիքը չկա, եթե կարիքը լինի, մենք անպայման ձեզ կտեղեկացնենք։ Ու դրանից հետո Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մեղավորներ է փնտրում պատերազմի ելքի հետ կապված, չենք տեսնում մենք այդ ամենի մեջ տրամաբանություն։ Ու ուզում եմ, որ իշխանական բոլոր ներկայացուցիչները իմանան, որ նրանք վաղ թե ուշ տալու են հրաժարական, ժամանակի հարց է, բայց քանի որ մենք Նիկոլ Փաշինյանի անցած ճանապարհին քաջատեղյակ ենք ու գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը մինչև թափված արյուն չի տեսնում, իր ախիրճը չի հանգստանում, հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը մինչև անգամ պատրաստ է այս ամենը տանել արունահեղությամբ, բայց ուզում եմ, որ նա եւ իր թիմակիցները իմանան, որ մենք նահանջող տեսակ չենք, քանի որ երբ տղաները սնարյադից չեն վախեցել, սնարյադի հարվածներից չեն վախեցել, մենք իրավունք չունենք մեր Հայաստանի Հանրապետության տարածքում վախենալ հայից, անգամ թուրքանման հայից, ու գնալու ենք մինչև վերջ, որ Նիկոլ Փաշինյանը տա հրաժարական, որովհետև նա լիովին չի տիրապետում իրավիճակին, որովհետև Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը մատնված է տոտալ անգործության։ Այսօրվա դրությամբ մեր գերիների, անհետ կորածների հարցով զբաղվում է մեր ռազմական դաշնակից Ռուսաստանը։ Իսկ մենք տոտալ անգործության ենք մատնված, միթե այս ամենը քիչ է հասկանալու համար, որ այո, Նիկոլ Փաշինյանը դավաճանը եւ պիտի տա հրաժարական մեկ օր առաջ, իսկ մենք դրան հասնելու ենք, եւ կրկնում եմ եւս մեկ անգամ, այնինչ տեղի է ունենում, դա բացարձակ աթոռակրիվ չէ, սա արժանապատիվ հայի կռիվ է, հանուն Հայաստանի Հանրապետության, ներկայի, ոչ թե ապագայի, որովհետև երբ Նիկոլ Փաշինյանը չարաբաստիկ փաստաթուղթը ստորագրել է Արցախի հետ կապված, բայց երեքվա դրությամբ ադրբեջանցիները մուտք են գործել Սյունիք ու 800 հեկտար առաջ են եկել, քանի որ մեր ամբողջ պետությունը մատնված է ուղղակի անտերության, այո, իշխանությունը հարց են բարձրացնում, ինչ փոխվի, ինչ կարող ենք փրկել, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, ունեք այս հարցը։ Ես ունեմ պատասխանը հենց այս պահի դրությամբ, որ այն մարդը, ով կգա, այն անձը, ով կգա երկիր այս վիճակից հանելու, միանշանակ չի լինի այն իրավիճակը, որը հիմա է, որովհետև կրկնում եմ եւս մեկ անգամ, Նիկոլ Փաշինյանը ոչ մի գործողություն չի կատարում, ոչ մի պաշտոնական, ինչ որ լուր մենք չտեսանք, արձագանք չտեսանք երեք տեղ Սյունիքում տեղի ունեցածի վերաբերյալ, չկան ոչ մի պատասխանատուներ, ովքեր ինչ որ քայլ կանեն, պաշտոնական նախարարությունից լիազորված անձ կմեկնի Սյունիք, ոչ մի բան, մարդիկ կարծես թե չգիտեմ, ջայլամի քաղաքականություն է։